Ալեք Զորաբյան, լուսանկարիչ, գեղանկարիչ։ Ստուդիան ավելի շատ ոչ թե նպատակային, այլ երազանքային ինչ-որ բան էր։ Սկսել եմ նկարել 5-6 տարի առաջ։ Ունեի անգլիական ասած home studio, որ անընդհատ նպատակ երազանք կար ավելի մեծացնելու, ավելի առանձնանալու, տնից դուրս գալու եւ փառք Աստծո կայացավ։ Աշխատում եմ նկարել մարդուն, ոնց որ ինքը կա, որպեսզի ինքը ու իր ծանոթները կարողանան ճանաչել այդ մարդուն։ Սովետական ժամանակ կար հնգամյա պլան, չէ՞։ Իմ մոտ է կա տենց հնգամյա պլաններ, որոնց արդյունքում երևի մի 4-րդ հնգամյա պլանը ամերիկյան ֆիլմերի համար պոստերներ նկարելն է։ Երևի ասենք մի 10-12 տարի, 15 տարի հետո, գուցե ավելի շուտ։ Ցանկացած հայ ինչ ասպարեզում, որ հաջողության է հասնում, դա արդեն ինչ-որ բան տալիս է հայ ազգին, հայ համայնքին, կապ չունի որտեղ են գտնվում նրանք։ Հուսով եմ հայի անունը ևս մեկ անգամ ինչ-որ մի բարձր բեմից կամ ինչ-որ կարևոր միկրոֆոնից կարտահայտվի։ Իմ երազանքը կյանքում եղել է միշտ զբաղվել իմ սիրած գործով ու կարողանալ իմ կեցությունը ապահովել իմ սիրած գործով, ու հələ որ ստացվում է, հույս ունեմ կստացվի, քանի տարի հնարավոր է, ինչքան հնարավոր է կաշխատեմ, որովհետև իմ ամենասիրած բանը անել լուսանկարչություն, նկարել, փորձել փնտրել, փորձել ցույց տալ, փորձել ցույց տալ այն, ինչ որ դու չես նկատել, նայել տարբեր մարդկանց պորտրետները նկարել այնպես, որ իրան տենց ոչ մեկ չի ճանաչում։ Չգիտեմ, իմ կարծիքով ինչ-որ հատուկ բան չկա։ Կյանք է ինքը, իմ համար կյանք է, շարունակում է ոնց կգնա։ Շնորհակալ եմ Աստծուն, շնորհակալ եմ ընտանիքիս, շնորհակալ եմ ընկերներիս, որ կա այս ամեն ինչը, ու շնորհակալ եմ նրա համար, ինչ որ պետք է լինի վաղը։